ԱՄՆ-ի ֆինանսների նախարարությունը հայտարարել է, որ Իրանի շարունակական աջակցություն նահաբեկիչներին, ինչպես նաև բալիստիկ հրթիռների ծրագիրը սպառնում են տարածաշրջանին, Միացյալ Նահանգներին ու ԱՄՆ-ի դաշնակիցներին։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ահմադ Խաթամին քննադատեց Միացյալ Նահանգների նոր պատժամիջոցների սահմանումը, ընդգծելով, որ դրանք խախտում են միջուկային համաձայնագրի կետերը։ Միջուկային համաձայնագրում, ինչպես ասում են մեր պաշտոնյաները, չկա ոչ մի խոսք այն մասին, որ Իրանը չպետք է անցկացնի հրթիռային փորձարկումներ։ Ամերիկացիներն ասում են, որ այդ փորձարկումները խախտում են միջուկային համաձայնագիրը, բայց համաձայնագիրը խախտում է Ամերիկան։ Պատժամիջոցներն ընդգրկում են այն անձանց անունները, ովքեր Իրանին մատակարարում են բալիստիկ հրթիռների տեխնոլոգիաներ։ Իրանի, Լիբանանի, Չինաստանի եւ Էմիրությունների քաղաքացիներ եւ ընկերություններ հայտնվել են սև ցուցակում։ Նրանց արգելվում է գործունեություն ծավալել ԱՄՆ-ում կամ ԱՄՆ-ի քաղաքացիների հետ։ Ըստ Associated Press գործակալության, նոր պատժամիջոցները չեն անդրադառնում նախագահ Օբամայի օրոք միջուկային համաձայնագրի արդյունքում պատժամիջոցների մեղմացմանը։ Այս պատժամիջոցները նախագահ Թրամփի վարչակազմի առաջին պատժամիջոցներն են Իրանի դեմ։ Սա նախագահ Թրամփի Թերանի դեմ ավելի կոշտ որոշման արտացոլումն է։ Նախընտրական քարոզարշավի օրերին նախագահ Թրամփը մեղադրել է Օբամայի վարչակազմին Իրանի նկատմամբ մեղմ դիրքորոշման մեջ եւ խոստացել ավելի կոշտ դիրքորոշում որդեգրել ընտրվելու պարագայում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։